Թուրքիայի արտգործնախարարությունը հայտարարել է, թե չի ճանաչում Ղրիմում անցկացված Ռուսաստանի պետդումայի ընտրության արդյունքները, քանի որ Մոսկվան անօրինական բռնակցել է Ղրիմը։ Նախարարության խոսնակն ասել է, թե իրենք շարունակելու են պաշտպանել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Ռուսաստանի արտգործնախարարությունն արդեն արձագանքել է Անկարային, Մարիա Զախարովան ասել է, որ Մոսկվան չի անտեսի ընտրությունները չճանաչելու Թուրքիայի հայտարարությունը։